Դարգում անել, այս լրագրողների աշխատանքի սահմանափակումից ավելի շատ պետք է վիրավորվեն հենց պատգամավորները, որտեղ երբ մոտենում ես պատգամավորին, մի քանի տասնյակ պարզ այդ պետական պահպանության ծառայակից մոտենում են, քիչ են մնում ձեռքի հետ բռնեն։ Ու այն տպավորությունն է, երբ որ կենդանաբանական այգի ես գնում, ու ասում են, չի կարելի։ Գնում ես կենդանաբանական այգի, երեխատ մոտենում է ճաղերին, ասում են, չի կարելի, չմոտենաս։ Այդ տպավորությունն ընդամենը, ու պայուսակների մասին լրագրողների, որոնք որ ստուգվում են դուրս գալիս, շատ վիրավորական է, ես մի քանի անգամ դուրս չեմ եկել։